Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, ըստ էության հնչած ելույթները ես երկու մասի պիտի բաժանեմ, քաղաքական եւ իրավական։ Իրավական հարցադրումներին ես հարց ու պատասխանի ժամանակ փորձեցի պատասխանել։ Ինչ վերաբերվում է քաղաքական հարցադրումներին, քաղաքական ելույթներին, ապա չնայած այն հանգամանքին, որ դեռ այս պահին ես ազգային ժողովի պատգամավոր եմ, գայթակղությունս մեծ է քաղաքական պատասխաններ տալու, բայց առաջնորդվելով թեպետ թեկնածուների վրա չի տարածվում, բայց համանրական դատարանի մասին նորենքի 4-րդ հոդվածի 5-րդ կետով, որ համանրական դատարանի անդամը պետք է քաղաքական զսպվածություն ցուցաբերի եւ հրապարակային ելույթներում չեզոքություն ցուցաբերի, ես ձեր ըմպահ եմ մնում որևէ քաղաքական հայտարարություն անելուց եւ քաղաքական դիրքորոշում արտահայտելուց։ Մի ընդամենը մեկ նախադասություն, որ այն հարցազրույցը, որ այստեղ մատնանշվեց, այդ հարցազրույցում կա մի դիտարկում, որ քաղաքական գործիչները բաժանվում են երկու խմբի՝ ինժիներների եւ փիլիսոփաների։ Ես ինձ նաև քաղաքականության մեջ ինժիներ եմ համարել, ում հետաքրքրում է, կարող է այդ հոդվածը շարունակել, կարող է նայել։ Ես այս պահին ըստ էության այս ամբիոնում հայտարարում եմ, վերջակետ եմ դնում Հրայր Թովմասյանի որպես քաղաքական գործչի կարիերային, որքան էլ որ դա ցավալի լինի։ Ինչ վերաբերվում է իմ գործընկերների, այսպես հա, մի քիչ էմոցիոնալ ելույթներին, ապա մարդը նաև էմոցիոնալ էակ է եւ այսպես հաճելիորեն զգացված եմ այդ ամբողջի համար, շնորհակալ եմ այդ ամբողջից։ Ես իմ կենսագրության մեջ ոչինչ եւ հրապարակային եւ այսպես մյուսները, որ եթե տեղյակ չեն, չեմ արել, որ իմ կյանքում երբևէ դրա համար կամանչեմ։ Ես չեմ արել ոչինչ, որ իմ խղճի հետ ես երբևէ կռիվ ունենամ։ Ես ցանկանում եմ արձանագրել մի փաստ։ Այս դալիճում անկախ թե որ պատգամավորը որտեղ է նստած, ինչ քաղաքական հայացքներ ունի, ինչ մասնագիտություն ունի, ինչ սերի է, ինչ տարիքի է, կա մի համախմբվածություն։ Բոլորս համակարծիք ենք մի հարցի շուրջ, որ համանդրականության գերակայության ապահովումը եւ արդարադատության որակի բարձրացումը մեր երկրի առջև ծառացած տասնյակ խնդիրների լուծման բանալին է։ Ես վստահեցնում եմ, որ ես ջանք ու երանդ չեմ խնայի, ես կներդնեմ իմ ողջ ներուժը, իմ գիտելիքները մեր երկրում այս խնդիրների լուծման եւ ապահովման համար։ Շնորհակալություն։